բացվենք։ Ժորժ ջան, հետ կանգնեք, որ տեղավորվեք նորմալ։ Լավ, սկսենք արդեն։ Հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն նախ այսօրվա իրադարձությունները ամփոփելով ձեզ տեղեկացնեմ, որ այսօր նախատեսված էր քահանաների ժողով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եւ համակարգողը Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանն էր։ Դա նախատեսված էր ավելի քան 1 ամիս առաջ եւ այսօր ԱԱՑ-ի ներկայացուցիչները ներկայանալով եւ առաջարկելով, այսինքն տեղեկացնելով, որ ձերբակալման որոշում է կայացվել եւ քննչական կոմիտե պետք է ներկայացնի Միքայել Սրբազանին, իրենց առաջարկվել է ժողովի աշխատանքը չխոչընդոտելու եւ ներկա բազմաթիվ հոգեւորականներին, այսպես ասեմ, անհանգիստ վիճակի մեջ դնելու համար ժողովը ավարտել եւ այնուհետեւ Միքայել Սրբազանը ինքը կներկայանա քննչական կոմիտե։ ԱԱՑ-ի ներկայացուցիչները բնականաբար չեն համաձայնվել, որից հետո ինչևիցե Միքայել Սրբազանը համաձայնվել է ներկայանալ քննչական կոմիտե, նույնիսկ այդ անհամաձայնության դեպքում, սակայն հոգեւորականներին երբ որ պարզաբանումներ է տվել, այդ ժամանակ նաև ԱԱՑ եւ ոստիկանական մեծ ուժեր են կուտակվել այստեղ, դուք ներկա եք եղել, եւ այդ մեծ հոսքը եւ Սրբազանին այդ եղանակով այստեղից Մայր Աթոռի տարածքից ձերբակալելու այդ գործողությունը առաջացրել է ինչպես հոգեւորականների վրդովմունքը, այնպես էլ այդ պահին արդեն ներկայացած քաղաքացիների վրդովմունքը։ Եվ բնականաբար տեղի ունեցավ այն, ինչ ունեցավ, եւ շատ լավ է, որ բախումներ չեղան, այսինքն մենք չունեցանք բացասական հետևանքներ։ Նույնիսկ Սրբազանը մեքենան էր արդեն հասել, ուզում էր մեքենան նստել, չկարողացավ։ Երկրորդ անգամ էլ այդ ջանքերը գործադրեց գնալու, չստացվեց։ Ի վերջո ոստիկանության եւ ԱԱՑ ուժերը նահանջեցին եւ հիմա Միքայել Սրբազանը եւ մեր փաստաբանների խումբը, մենք հիմա ինքներս մեկնում ենք քննչական կոմիտե ներկայանալու եւ քրեադատավարական գործողություններին մասնակցելու։ Քննչական կոմիտեն, այսինքն Մամիկոնյաց փողոցում, այնպես որ մենք մեքենաներով հիմա շարժվում ենք այնտեղ, այդքանը։ Հիմա Ինչու չստացվեց։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան խոսքը ավարտենք, հիմա Նաթան Սրբազանն էլ կխոսի։ Մեկ վայրկյան։